Անունով եւ որդու եւ օգնի սրբո, ամեն։ Իմաստություն, որ Հիսուս դուր մեզ իմաստություն։ Բարի խորել, խոսել, գործել առաջիկում ամենայժամ։ Չար խորութներից, խոսքերից, գործերից փրկիր մեզ։ Եվ ողորմիր քո արարածներին եւ ինձ բազմամերից, ամեն։ Բոլորիդ բարի տեսանք։ Ինչպես արդեն ասել էին, նշել էին, մեր այս հարթակը պիտի դառնա ոչ քննարկումների իմաստով, բայց ներկայացումների իմաստով կարևոր հարթակ։ Դրանք անցյալ անգամ արդեն ես վերից որ ասացի, վերաբերել են մեր կյանքի բոլոր շերտերին, բոլոր անխտին, մեր ժամանակի մեջ մասնագետներ, փորձագետներ, վերլուծաբաններ, քաղաքական գործիչներ, տնտեսագետներ եւ այլն, բոլոր հասարակական գործիչներ, արվեստի գործիչներ շատ կարճ կերպով կներկայացնեն իրեն այսօրվա մեր ունեցած բոլոր խնդիրները եւ նաեւ դրանց լուծումների մասին մեր տեսակետներն ու ընդառնումները։ Ժողովուրդ ջան, անցյալ անգամ ես երբ խոսում էին, ուրեմն մեր շարժման առաջիկա տրամաբանության մասին, որը շատերին անհանգստություն է պատճառել, ուրեմն մեր շարժման տրամաբանությունը լինելու է այն, ինչով որ մենք սկսել ենք, վերստին ուզում եմ կրկնել. Մեր շարժման հիմքը, էությունը, բովանդակությունը, բարձր իմաստով ոգևորը, իր, եթե նկարագրելու լինենք տեսակով, ազգային ազատագրական, իր լուծումները վերջնահանգրվանի, քաղաքական, բայց երբեք մեր շարժումը չի կարող լինել քաղաքական։ Ես սա շատ հստակ ուզում եմ արձանագրել, վերստին կրկնում եմ, որպեսզի շատ ճիշտ լինի իմ ասացի եւ հիմա կասեմ, թե ինչու։ Իր բովանդակությունը, էությունը, հիմքը, ծնունդը եւ ծագումը խորը հոգևոր բարոյական ու բարոյագիտական արժեքների վրա, դրանք վերստին եմ ուզում շեշտել եւ ամենակարևորը կասեմ, հաշտության մասինը, արդարության մասինը, ճշմարտության մասինը կամ համարը եւ նաեւ ստի դեմը, սուտ։ Եվ մենք գիտենք, որ ստի հայրը Սատանան, ուրեմն լայն իմաստով մեր շարժումը չարիքի դեմը, մեր երկրից չարիքը վերացնելու դեմը, չարիքի մարմնավորման դեմը, այն չարիքի, որ վիշապի պես նստածը զուլալ աղբյուրի գլխին, ակունքին և ոչ միայն խմումը ջրերը հչացնելով, սպառելով և ոչնչացնելով, այլ նաև միևնույն ժամանակ ծարավի է մատնում ողջ ժողովրդին։ Սա կուզեք հեքիաթի պատկեր տեսեք, կուզեք ֆիլմ տեսեք, կուզեք այլ ժանրի մեջ գնահատեք, բայց իրականությունը դա է։ Հետևաբար մեր շարժման ակունքը, էությունը, հոգևոր բարոյագիտականը, արժեքների մասինը, եվ եթե մենք արժեքային փոփոխություն չունեցանք, լայն իմաստով
հանրային, հասարակական, ժողովրդային, ազգային իմաստով։ 100 իշխանություն են փոխվի, այլ ավելի վատն է լինելու մեր կյանքը, որովհետև հիմնադրություն չի ունենալու, հիմք չի ունենալու, որովհետև իշխանությունը ծնվելու է այն նույն չարիքի միջից, որի մեջ մենք հիմա ապրում ենք։ Դա կլինի քաղաքական դաշտում, կլինի բարոյական դաշտում, կլինի արժեքների դաշտում, այդ չարիքի միջից է ծնվելու, ուրիշ տեղից չի գալու։ Եվ մենք այդ դաշտը արժեքային, արժեհամակարգային, քաղաքակրթական դաշտի փոփոխության մասն է, որը ավտոմատ բերելու է նաև քաղաքական լուծման։ Երկրորդը, այս շարժման նկարագիրը, այո, ազգային ազատագրականը։ Ինչու? Որովհետև վերաբերում է լայն իմաստով, արժեքային իմաստով վերաբերում է ազգին, ազգի վերականգնմանը, կայացմանը, պետություն ի վերջո, պետություն որպես ամբողջական, որ հիմա քայքայված վիճակում է գտնվում, պետության արժեքի վերականգնմանը, եւ միայնույն ժամանակ ազատագրում չարիքից, եւ այդ չարիքը լինելու է մեր թիրախը, մեր հիմնական թիրախը, այն վերացնելն է լինելու մեր թիրախը, ազատագրությունը։ Եվ երրորդը քաղաքական, ինչպես ասացի, լուծումներով է։ Ուզենք կամ չուզենք, այդ բաղադրիչը պետք է գործի։ Ինչ կերպով, ինչ ձևով մենք դրա պահանջը դրել ենք։ Եվ դրա լուծումներն էլ տարաբնույթ են, բայց մեկն է թիրախը, ազատագրություն չարիքից։ Եվ դա քաղաքական լուծում է։ Այո, մեր պայքարը այդպես է լինել, մեր պայքարը բարձր արժեքով է լինել, մենք այն անընդհատ մեզ փողոց քաշելու և փողոցում մեզ հետ կռվելու այն արժեքներով և գործիքներով, որ չարիքի իշխանությունը ունի, մենք թույլ չենք տալու, որ այդպես լինի։ Հետևաբար, սա ես հիմա շատ մանրամասն չեմ ուզում նկարագրել, թե ինչ կերպով, որպես կառուցվածք մենք գործելու ենք, բայց գործելու ենք համախումբ, գործելու ենք իր հոգևոր բարոյական ուղղությամբ, գաղափարաբանությամբ, մի սանտիմ անգամ չշեղվելով այն արժեքներից, որոնք մենք դավանում ենք, հավատում ենք, եւ դրա համար ենք այստեղ, եւ դրա համար ենք դուրս եկել հրապարակ։ Երկրորդ, ստեղծվել են և առաջիկա օրերին մենք դրա մասին արդեն իսկ մարդկանց կհայտարարենք և կհանդիպենք, այն քաղաքական դաշտը խորհրդի տեսքով կլինի, այն խոսնակների ինստիտուտը, որոնք շատ-շատ են իմիջայլից, չափազանց, և սա մեծ ուրախություն է տալիս մեզ, և միևնույն ժամանակ այն համակարգու խորհուրդը, որ բոլոր գործողությունները մեր պիտի ուղղորդի, կամ տարածելու համար ուղեմն բոլոր ջանքերը պտի ներդնի։ Եվ մենք փորձել ենք հնարավորինս այս փուլում ներառական լինել, ներգրավելով բոլոր նրանց, ովքեր այս պայքարին և այս շարժման համախոհն են և հավատում են դավանած արժեքներին, անկախ նրանից հավանում են մեզ, չեն հավանում, սիրում են, չեն սիրում, բայց դավանած արժեքներին հավատում են։ Մենք արժեքներով պետք է իրար հետ կապված լինենք, ժողովուրդ, ուրիշ ոչ մի բանով, մեր միջև, մեր կապը, այս բոլոր արժեքների կապը լինի, այլ կապակցություն, գործակցություն մենք չենք ունենալու միասին։ Տեսնում եք, ես հիմա չեմ ուզում երկարել, քանի որ ուզում եմ հրավիրել մեր խոսնակներին, բայց դրան ես անդրադառնալու եմ առանձնակի կերպով, օրերս չարիքը, մեր երկրի չարիքը, ստի հայրը, խոսելը իրական Հայաստանի մասին, խոսելը ուղղակիորեն պարզապես ապրելու, ինչպես Սուրբ Գիրքը կասեր, խոտի պես աշխարհ գալու և խորշակից փչանալու և խոտի պես հեռանալու այս աշխարհից, դրա մասին եմ խոսել, ասելը, որ ժողովուրդը մեզ իրավունքը տվել կամ չգիտեմ ինչ է տվել, խոսնակն ենք, այո, ժողովրդի խոսնակն ենք, որ ժողովուրդը ուզում է ապրել առանց մաքարելու, առանց գոյատևման խնդիրների,
Ուզում եմ ապրել ուղղակի, ապրել։ Եվ ձևակերպումները չգիտեմ, թե ինչ ձևով ապրել, բայց ուզում եմ ապրել։ Ուզում եմ ապրել ստրուկ, ուզում եմ ապրել գերի, ուզում եմ ապրել ուղղակի պարզապես, ինչպես ասացի Աստվածաշնչյան, խոտի պես։ Բայց ճիշտ այն, ես խնդրին անդրադառնալու եմ, կետ առ կետ եմ անդրադառնալու առաջիկային։ Բայց ճիշտ է ձևակերպումն է տվել Սուրբ Գրային, որի մասին մեր Տերը պատմում է ասելով, որ մարդիկ, այդ մարդը ավելի ճիշտ, ասում է ամեն ինչ ունեմ, ուրեմն կեր, արբի, կեր, խմի և ուրախ եղի։ Եվ ասում է հենց այդ գիշեր այցելեց հրեշտակը, ասեց, անմիտ, քո կյանքը քո ձեռքից վերցնելու եմ, այդ քո կեր, խմի ապրելը ոչ մի արժեք չունեն գրոշ։ Ուրեմն հենց այդ չարիքը, եւ ինչի մասին խոսում է, ուրեմն հարվածում է մեր ինքնությանը, մեր գիտակցությանը, հիմա է նոր մոդելով, նոր կերպով, բայց ոչ, պետք է հիշի միշտ, որ այստեղ կանգնած են մարդ եւ մարդիկ, ովքեր արժեքային դաշտում են ապրում, ովքեր բարիքի համար են ապրում, ովքեր ճշմարտության համար են ապրում, ովքեր պատվի համար են ապրում, ովքեր արժանապատվության համար են ապրում և ովքեր հաղթանակի համար են ապրում։ Մեր մակարոնների ճանապարհը ոչ թե մերժելի ճանապարհ են, այլ ապորինի չարիքին հեռացնելու ճանապարհ են, որպեսզի այդ մակարոնները արժեք ունենան, այդ մակարոնները նշանակություն ունենան, այդ մակարոնները սերումներին փոխանցվեն որպես մարդկային կյանքի բարձրագույն ընկալում եւ պատկեր։ Ինչպես ասացի, կանդրադառնամ, հատված առ հատված կանդրադառնամ, բայց հիմա պարզապես այսքանը։ Եվ այո, ես ուզեցի խոսել, որ մեր, ինչպես ասացի, մենք պետք է վերադառնանք մեր բովանդակությանը, այն ակունքին ու սկզբին, որից ծագել, ծնվել եւ մեծացել է։ Որքան մենք շեղվում ենք, այնքան մենք փոքրանալու ենք, այնքան մենք չենք հասկանալու, թե ինչի համար ենք դուրս եկել հրապարակ։ Եվ հետեւաբար, այո, այս պայքարը ընդդեմ չարիքի է, բարու հաղթանակի համար։ Այդ օրվան հասնելու եւ այդ օրը հաղթահարելու եւ հաղթանակ ընկելու մասին է։ Տարաբնույթ խոսակցություններ կան, կասկածներ արտասնելու, կասկածներ ներդնելու, ասեմ ձեզ, այդ բոլորը շատ լավ են, այսպես կոչված այս հանդարտության, չակերտավոր հանդարտության օրերին, եւ անցյալ անգամ եմ ասել, ամեն ինչ շատ պարզ բացահայտումը, ամեն ինչ շատ տեսանելի է, մենք մեր ուղին ավելի են կարողանում բյուրեղացնել, մեր կենտրոնացումը ավելի ճիշտ պայել, որպեսզի մեր հարվածն են եւ մեր չարիքի հեռացումն են ճիշտ ժամանակին եւ ճիշտ ճանապարհով տեղի ունենան։ Այո, մեր շուրջ եղած մարդիկ են, տարբեր մարդիկ, անկախ նրանից իրենք ինչքան ներգրավածություն են, այո, սարսափելի բաներ կան մեր կյանքում, մեր ուղղակի ամենօրյա ապրող մարդիկ են մեր կողքը, որոնք պարզապես դառնում են, չեն դիմանում այս ճնշումին, ճնշում լավ իմաստով ճնշում են։ Փողոցում հոսանքի հետ, հոսքի մեջ շատ բան չի երևում, բայց դադարի ժամանակը դրանք վերլուծելու շատ ընտիր առիթներ են, որոնք մենք կատարում ենք վստահ եմ ձեզ։ Իմ հորդորը ձեզ, ժողովուրդ ջան, ես չեմ համոզել ոչ մեկին, անցյալ անգամ էլ եմ ասել, կասկած չունենաք ոչ մի վարկյան, ոչ մի վարկյան կասկածի որդը չմտնի։ Մենք ընթանալու ենք առաջ, ընթանալու ենք դեպի մեր նպատակը, որը չարիքի հեռացումը եւ մեր կյանքի վերականգնումը։ Ուրեմն ուզում եմ հրավիրել, նախ գիտեմ, որ կալանավայրերից ազատված մեր տղաներից կան այստեղ, ովքեր կան այստեղ, թող մոտենան խնդրում։ Okay.
Սերգեյը որտեղ ապրում է։ Ուրեմն հունիսի 12-ին տեղի ունեցած իրադարձությունների համատեքստում եւ իրավապահ մարմինների պահվածքի մասին դրա արձագանքը կամ բացակայությունը արձանագրված օրինաչափությունների եւ հետագա անելիքների մասին կխոսի մեր իրավապահներից պարոն Սերգեյ Արությունյանը։ Ասեմ ձեր ժողովուրդը։ Ուրեմն երկու շաբաթ անցել, նախ ասեմ հուլիսի 5-ին այստեղ մեր սահմանադրագետների եւ իրավապաշտպանների հետ մենք հավաք հանդիպում ենք ունենալու, հավանաբար ձևը չափը կիմանանք ինչ է, պատվորներ կդրեն եւ այլն, եւ այդպիսի ոչ միայն քննարկում, այլ նաեւ կարևոր ուղերձներ կան սահմանադրության օրն է, հուլիսի 5-ը։ Հունիսի 12-ի դեպքերը պետք է այսպես չանցնենք։ Մենք բոլոր ուղղություններով աշխատանքներ ենք տանում, հատկապես մեր իրավապաշտպանների հետ, եւ արդեն գիտեք տարաբնույթ զեկույցներ կան։ Ես ուղղակիորեն հորդորում եմ, նաեւ որոշակի անձնարություն ենք տվել տարբեր քաղաքական ուժերի, որ նաեւ որոշակի ուղղություններով մենք զբաղվեն, եւ ուրախ եմ, որ անձնեն առել։ Եվ նաև հորդորում եմ բոլոր նրանց, հատկապես քաղաքական կազմակերպված միավորներին, այդ ուղղությամբ ոստիկանական բռնությունների եւ նրանց տրված հրամանների ուղղությամբ աշխատանքներ ծավալեք, այնպես ինչպես դուք հանգիստ զգում եք։ Դրանք կլինեն քարոշչական տեսքով, դրանք կլինեն իրավապահ համակարգին տարբեր տեսակի զեկույցներ, բողոքներ, գանգատներ, անհատական կամ ընդհանրական ներկայացնում տեսքով եւ այլն։ Եվ հիմա հրավիրում եմ պարոն Սերգեյ Հարությունյանին իր ներկայացումը։